Լրատվական ռադիոն ներկայացնում են։ Այսօր բոլորս գիտենք, որ մեր կինոն շատ վատ վիճակում է։ Տաքսիստից սկսած, ամենաինտելեկտուալ մարդկանցից սկսած, դժգոհ են մեր կինոյից։ Եթե այդ մարդիկ, որոնք այսօր այդ վատ կինոն ստեղծում են, վաղը ավելի ճոխ պայմաններում լինեն, նրանց ֆիլմերը արդյոք ավելի լավը կլինեն, թե այդ վատը ավելի ճոխ կդառնա, այսինքն ավելի վատ կլինի։ Սա համար մեկ հարց է։ Երկրորդը, իմիջիալուց ասեմ, որ ինքը օրենքը իրավաբանորեն շատ լավ է գրված ֆորմալ ձևով, իրավաբանները, որոնք աշխատել են այդ օրենքի վրա, ոչ մի կապ չունեն իմ ասացի հետ, իրենք պատվեր են կատարել և պատվերը հոյակապ կատարել են, բայց նրանց չի տրվել ուղղություն պրոֆեսիոնալ։ Նախ ֆինանսավորման մասին, սկի չգիտեմ, նախնա, երկրորդնա, երրորդնա, օրինակ չի պիտի լինի կինոյի մասին օրենք, բայց չի պիտի լինի ֆիզիկայի մասին օրենք, չի պիտի լինի քիմիայի մասին օրենք, ինչա ֆիզիկան կինոյից պակաս ոլորտ է կարևոր ազգի համար, ժողովրդի համար, կամ թատրոնի, երաժշտության մասին, կամ երաժշտության, կերպարվեստի, անհասկանալի է, ինչի պիտի մի ոլորտը համար ստեղծվի օրենք։ Իհարկե մեցենատությունը շատ կարևոր բան է, շատ, բայց նա կարևոր է ոչ միայն կինոյի համար, մեցենատի պահանջ ունի և թատրոնը, և երաժիշտը, և սա ինչ թվարկեմ, նաև գիտությունը, ֆիզիկոսներ, մաթեմատիկոսներ ունի այդ բանը, որտեվ պետությունը, եթե փող չունի, պարզա մաթեմատիկոսին դժվար է ապրել և աշխատել, մեկենաս ապետ։ Սա է իսկ հիմնական հարցը, ինչպես կարելի է ոլորտը բարձացնել, աչքաթողը արված լրիվ։ Մենք կադրեր չունենք, կադրեր է պետք պատրաստել, պետք է լուրջ մտածել, լուրջ դբրոց ստեղծելու մասին։ Այստեղ կինոն մի քիչ տարբերվում է մնացած արվեստներից, որովհետև եթե, որտև նա իր ձևով ավելի բարդ է, ավելի բարդ է, կապված է արտադրության հետ, և հետո մնացած դպրոցները մենք ունենք, կոնսերվատորիա ունենք, թատերականը ունենք, գեղարվեստի ակադեմիան ունենք, որտեղ քիչ թե շատ հին տրադիցիաները գործում են, որոնք գալիս են դեռ 20-ական թվականներից։ Կինոն մեր կադրերի պատրաստող դպրոցը Մոսկվայում է եղել, մենք չենք ունեցել սեփական դպրոց, և անկախանալուց հետո այդպես էլ չկարողացանք լուրջ դպրոց ստեղծել, սա ամենամեծ պրոբլեմն է։ Բայց այսօր արդեն այդ դպրոցը ստեղծելն էլ այդքան հեշտ չի, որտեղ մենք կադրեր չունենք, որ կարողանան դասավանդեն այդ դպրոցում։ Գարիյան, այսպիսի մի խնդիր, մենք շարունակում ենք թեման, ես չեմ ուզում ընդհատել։ Դրա համար այդ դպրոցի ձևն էլ է պետք մտածել, սա պետք է այսպես կրիզիսային վիճակի մի շատ կրեատիվ ձև մտածել դպրոցի։ Գարիյան, եթե մենք ունեցանք դպրոց, ստեղծեցինք կադրեր, ես խղճում եմ այդ կադրերին, որտեվ գործունեության դաս չկա։ Այս ստուդիաներում նրանք ոչինչ չեն կարող նկարել, որտեվ պահանջները լրիվ այլ են։ Այստեղ ինչ, կներեք, կոպիտ եմ ասում, ընդամենը ժամանակ են վատնում, քիթ են քչփորում և փող հաշվում, ուրիշ խնդիր չի դրված այսօրվա մեր կինո միավորների առաջ։ Մեղք չեն այդ տաղանդավոր երեխեք։ Այդ որ ասում եմ, նոր դպրոցի ձև է պետք մտածել, սա կոմպլեքսային է, օրինակ ես առաջարկում եմ մոնիտորինգ հայտարարել կինո
արտադրության, որ այն փողը, որ պետությունը այսօր տալիս է ֆիլմ ստեղծելու, նկարելու համար, հաղորդումն ամբողջությամբ հասանելի է լրատվական ռադիոյի բաժանորդներին։ Բաժանորդագրվեք 1, 6 կամ 12 ամսով եւ ստացեք այս եւ բոլոր մնացած մեր ռադիո հաղորդումները նաեւ դիտելու հնարավորություն։ Բաժանորդագրությունից առաջացող հասույթը լրատվական ռադիոյի ֆինանսական անկախության եւ խոսքի ազատության երաշխիքն է։